Պարոն Դանիելյան, որոշ ընդդիմադիրների նկատմամբ սկսվել են հերթական ճնշումներն ու հարկային տերորը, տևական ժամանակ է Տավուշում ստուգում են ձեր հորեղբոր ընկերությունները, որոնց թվում կա նաև գազալցակայան, սա ինչի մասին է վկայում, որևէ խախտում հայտնաբերվել է, թե այսպիսով փորձում են ձեզ լրացնել։ Սկսած 18 թվականից իշխանությունները բռնաճնշումներ են սկսել ընդդիմադիր գործիչների նկատմամբ, իրենց ընտանիքի անդամների, հարազատների, բարեկամների, եւ ես էլ բացառություն չեմ, այս տարիների ընթացքում նույն այդ ռեպրեսիոն համակարգը կիրառվել է նաեւ իմ ընտանիքի անդամների, իմ բարեկամների, մերձավոր ազգականների նկատմամբ։ Իշխանության այս վարքագիծը նոր չէ, բայց վերջին ժամանակաշրջանում ել ավելի շատացել է հարկային տերորը եւ ես էլ ոչ միայն իմ բարեկամների, հարազատների, ընտանիքի անդամների, այլ շատ դիմումներ, բողոքներ եմ ստանում ընդդիմադիր, հատկապես ընդդիմադիր կեցվածք ունեցող գործարարներից, որոնք որ ահազանգում են, որ անգամ մի փոքր խանութ ունեցող մարդուն գրում են եւ միլիոնավոր դրամների ակտեր են գրում, փակվում են միջին ու մանր բազմաթիվ տնտեսվարողներ եւ սա խոսում է նրա մասին, որ իշխանությունները ցնցումների մեջ են, իրենք իրականությունից կտրվել են, իրենց պատկերացմամբ եթե այդ գործիքակազմը կիրառեն, որոշ մարդիկ կհրաժարվեն իրենց սկզբունքներից, իրենց անցած ճանապարհից, իրենց հայացքներից, կհրաժարվեն Նիկոլ Փաշինյանից հեռացնելու, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու օրակարգից, բայց չարաչար սխալվում են, որովհետև դրանով ոչ մի բանի չեն հասնելու, ավելին, շատ ավելի են իրենց նկատմամբ ատելությունը ավելացնելու եւ ես նաեւ շփվելով տարբեր նորից եմ կրկնում տնտեսվարողների հետ, իրենք էլ ինձ ասում են, հավաստիացնում են, որ սա հակառակ էֆեկտն է տալու, այսինքն փորձելով ճնշել այդ մարդկանց, իրենք շատ ավելի վատ իրավիճակի մեջ են հայտնվելու։ Իսկ այս ճնշումները հատկապես ձեր մտերիմների նկատմամբ ինչի մասին է խոսում, իշխանությունը այսպիսով ուզում է ձեզ լրացնել, վախեցնել։ Դե այդ փորձերը նոր չեն արվել, այդ փորձերը կրկնում եմ 6-7 տարիների ընթացքում պարբերաբար տեղի են ունեցել, դա ին վրա որևէ մի ազդեցություն ոչ ունեցել է, ոչ էլ ունենա, դա ինձ համար ճիշտ է, շատ իմ հարազատներ, բարեկամներ, ընտանիքի անդամներ այս ամեն ինչի այս դժոխքի մեջով անցնում են, ոչ միայն հարկայինի հետ կապված է, տարբեր ճնշումների, իմ հարազատներին աշխատանքից ազատելու եւ այլն, այսինքն սա մի, ասենք, գործողությունների մի փունջ է, որը որ կրկնում եմ նոր չի, ճիշտ է, համի ավելի սաստկացել է այս ամեն ինչը, ավելի մեծ թափ ստացել, բայց ընդհակառակը սրանով ինձ ավելի են մղելու նրան, որ օր առաջ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պետք է հեռացվի, դավաճանախումբը պետք է այլևս Հայաստանում իշխանություն չունենա, գիտեք ինչ, եթե քու պայքարը գաղափարական է եւ դու հենքը գաղափարական է եւ դու տեսնում ես, որ ինչ է կատարվում քու երկում, երբ որ տեսնում ես իշխանության ամենաբարձր ներկայացուցիչները ինչ ձևի վարքագիծ են դրսևորում, ստորաքարշ իրենց քաղաքականությամբ Էրդողանի եւ Ալիևի տակ պարկած Հայաստանի շահերը ոտնահարելով եւ թուրք-ադրբեջանական տանդեմը սպասարկելով փորձում են կազմակերպել մեր երկիրը եւ ցավոք սրտի այդ կազմակերպման փուլը սկսվել է դեռ Արցախից առաջ էլ Արցախի իրադարձությունները դրա վառ օրինակն են, այն քաղաքականությունը, որ իրենք վարում են եւ հիմա էլ հասել է բանը նրան, որ Հայաստանի Հանրապետության զինանշան, սահմանադրություն, անկախության հռչակագիր, այսինքն պետական ինստիտուտների քանդում, սա չի կարող մեզ անմասն պահել պայքարից, ընդհակառակը ես ավելի համոզումով եմ պայքարում եւ ավելի համոզումով եմ պայքարելու, շատ ավելի ինտենսիվ ու շատ ավելի անհամաչափ, որովհետեւ գիտեմ ինչի համար եմ պայքարում, գիտեմ որ սրանք չարիք են այս իշխանությունները եւ այլընտրանք չկա, այլընտրանքը դա նա է, որ մենք
համակերպվենք իրականության հետ, ասենք որ ինչ ուզում է թողանի, մենք էլ լռենք, հանկարծ մեզ չկպնի, ինչ ուզում է թողնի, մենք ոչ այդ գաղափարախոսությամբ շարժում ենք, ոչ անգամ իմ մտքով չի էլ անցնում, որ ինչ որ մի պահի դադարեցնեն պայքարը, այսինքն դա ինչ էլ որ անում են, որ փորձեն որոշակի ճնշում գործադրել, այդ նույնից եմ կրկնում, այդ ճնշումները որևէ մի արդյունք չեն տա, ընդհակառակը դրան ավելի հակազդեցությունն է մեծանալու եւ ես ուզում եմ նաեւ մեր սիրելի հայրենակիցներին կոչ անել, որ որևէ մի կերպ չտրվեն նրան, որ հանկարծ այդ վախի մթնոլորտը ստեղծելով փորձել որևէ մի տնտեսվարողի, որևէ մի հայ մարդու փորձել լռեցնել, որովհետև մեր պայքարը հանուն մեր հայրենիքի, հանուն մեր պետության է եւ շատ կարեւոր է, որ սա արձանագրեն մեր սիրելի հայրենակիցները, տեսնեն, որ ժող բաստիոն կոչված երկրում, որտեղ որ մեր հայրենակիցների շահերը չեն սպասարկվում, այսինքն այս խնդիրների փունջը, որ կա, որ գոյություն ունի, այլ լուծում քան սրանց հեռացնելը չի կարող լինել։ Խոսենք նաև իմպիչմենտի մասին, այսպես կոչված իմպիչմենտի գործընթացը տապալվեց, քանի որ պատիվ ունեմը հրաժարվեց առանց նախապայմանների քննարկել Էդմոնդ Մարուքյանի թեկնածությունը։ Կարծում եք ինչու հենց իրեն առաջադրեցին։ Չեմ կարող ասել, իրենց գործն է, ում ուզում են թող առաջադրեն, ես չեմ կարող իրենց տեղը պատասխանել։ Ես միշտ էլ այն կարծիքին եմ եղել, որ իմպիչմենտի գործընթացը պետք է կատարվի շատ մանրակրկիտ ուսումնասիրելով, որոշակի տնային աշխատանք կատարելով, էլի շատ հանգամանքներ հաշվի առնելով, որը որ չի ուզի դրա մասին խոսել, բայց ես ճիշտն ասած ասել եմ իմ կարծիքը, ոնց եմ վերաբերվում ես Էդմոնդ Մարուքյանին էլ, չեմ ուզում, սա որոշակի գովազդել է իր համար, այսինքն ինքը չի կարող այն թեկնածուն հանդիսանա, ինչ որ մենք պատկերացնում ենք, էլի, նենց չի, որ Հայաստան դաշինքը իր հայտարարություններով ասել է արդեն, հանդես է եկել հայտարարությամբ, այդ ամեն ինչը հայտարարության տեքստի մեջ գրված է, ասված է, սրա մասին անընդհատ խոսելը որևէ լրացուցիչ բան չի բերելու, էլի։ Պարոն Դանիելյան, ձեր թիմակիցները հաճախ են մտահոգություն հայտնել ադրբեջանցիների հնարավոր վերադարձի մասին, այսօր արդեն Ալիևը այդ պահանջը հրապարակային դրել է Փաշինյանի առաջ։ Ձեր կարծիքով ինչ կանի Հայաստանի իշխանությունը։ Մենք սրա մասին բազմիցս բարձրաձայնել ենք, ես հարց ու պատասխանի ժամանակ այդ հարցը տվել եմ օկուպացիոն ռեժիմի առաջնորդին եւ պարզ է, որ որևէ մի խոսք չասեց դրա մասին, այսինքն լռությունն էլ համաձայնության նշան է, շատ պարզ է ամեն ինչ, եթե Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության, Հայաստանը շատ կարճ ժամանակ հետո թրքացվելու է, մի քանի տարի հետո Հայաստանի Հանրապետությունը այլևս գոյություն չի ունենալու, լինելու է կամ ադրբեջանական վիլայետ, կամ թուրքական վիլայետ կներեք, կամ Ադրբեջանի մի մարզ։ Եվ հատկապես վերջին օրերին Տիրանայում այդ հայտնի իրադարձությունները, որ տեղի ունեցան, մեզ համար մեծ հայտարարություն ու խարան էր, երբ որ թշնամական պետության ղեկավարները, երկու պետության ղեկավարը, մասնավորաբար Ալիևը, ըստ մեզ հասած տեղեկությունների պահանջ է դրել Հայաստանի Հանրապետության զինանշանի փոփոխության, այսինքն անկախության հռչակագիր, կրկնում եմ սահմանադրություն, զինանշանի փոփոխություն, ապառազմականացում, որ ընդամենը մի փոքր զորախումբ լինի, մնա Հայաստանում, դա պետության ողնաշարը ջարդը, դրանից հետո պետությունը նորմալ չի կարող գոյատևել, չի կարող նորմալ պետություն լինել, Նիկոլ Փաշինյանը սպասարկում է թշնամական շահերը, սա ավելի քան պարզ է, և պարզ էլ է, որ այն ժամանակ Հայրարիևը հետևյալն էր ասում, ձեզ շատ ժամանակ պետք չի պատերազմել հայերի հետ, պետք է գնալ Հայաստան և շատ երեխաներ ունենալ, այսինքն
իրենց ռազմավարության ստրատեգիայի մի մասը, որ գալով Հայաստան բնակեցվելով Հայաստանում իմիջիայլոց դա եւ Երևան քաղաքին ավերաբերում եւ մարզերին իրենք ունեն ցուցակները հրապարակված, ինչքան ադրբեջանցիներ պետք է բնակեցնեն Սիսիանում, Իջևանում, Սևանում, Երևանում եւ դա ծրագիր է, որ Հայաստանի Հանրապետության չգոյության, այսինքն բերելով բնակեցնելով այստեղ ադրբեջանցիներին կարճ ժամանակահատված հետո այդ դեմոգրաֆիական խնդիրը արդեն ակնհայտ կլինի եւ ես անգամ մտածել դրա մասին դա արդեն դավաճանություն է, եթե իշխանությունները անգամ մտքի ծայրով էլ անցկացնեն, ես համոզված եմ, որ նրանք այդ պահանջներին ուրեմն այդ պահանջներն էլ կբավարարեն Ադրբեջանի եւ պատահական էլ չէ ազգային ժողովում Արսեն Թորոսյանի կողմից այն խոսակցության, այն թեզի, ուրեմն առաջ քաշելը, որ Հայաստանը ունենալով դեմոգրաֆիական խնդիր, պետք է ուրիշ տեղերից մարդ հրավիրի բերի Հայաստան։ Ուրիշ տեղերն էլ մենք պատկերացնում ենք իրենց պատկերացման ուրիշ տեղը, որտեղ է իրենց ուրիշ տեղը դա Թուրքիան եւ Ադրբեջանն է։ Իրենց ուրեմն ասենց ասած քաղաքական հայրերը Էրդողանը եւ Ալիևը ինչի մասին հիացմունքով եւ մեծ ակնածանքով նշում էին իրենք եւ գրկած այդ գիրքը Էրդողանի ինչպեսի երջանիկ պահեր էին ունենում եւ Էրդողանը ոնց էր կանչում ձեռքով ազգակործան պատոհասին եւ հերթական ուրեմն ցուցումներն ու հրահանգներն են տալիս։ Փաշինյանն էլ Ալիևին վերջերս սուրճի սեղանի մոտ հրավիրել։ Այո, դե այնտեղ քննարկվում էր հերթական զիջումների եւ հերթական հայրենահանձնման պլանները։ Ես իմ մտահոգությունն եմ ասել Տաուշի հետ կապված հերթական զիջումների մասին, որ պատրաստվում են սրանք անել։ Ես նաեւ իմ մտահոգություններն եմ հայտնել, որ ադրբեջանցիները ցուցակ ունեն հրապարակած, որով որ կփորձեն նաեւ եթե սրանք շարունակեն իշխանավարել նաեւ 90-ական թվականներին պատերազմի մասնակցած մեր հայրենակիցներին նաև պատասխանատվության ենթարկել, այսինքն հետախուզում հայտարարել, սրանք էլ կասեն դե պատերազմ եք ուզում, այս մարդկանց տրամադրենք, եթե պատերազմ չեք ուզում, այսինքն այս գործելավոճը հենց նաև ազգային կուսակցությունների փակման հետ կապված ծրագիր ունեն, գիտեք որ սահմանազատում, սահմանագծում այդ ճակերտավոր անվան տակ հերթական տարածքներ զիջելու խնդիր կա, Տիգրանաշենի հետ կապված խնդիր կա, այսինքն սա խնդիրների sense մի հատ փունջ է, մի հատ փաթեթ է, որը որ այս դավաճանական իշխանությունները սինխրոն Թուրքիա եւ Ադրբեջանի հետ փորձում են իրականացնել, բայց ես կարծում եմ մեր հայրենակիցները պետք է օր առաջ սթափվեն այն մարդիկ, որ մինչև հիմա աջակցում են Նիկոլ Փաշինյանին եւ հասկանան, որ հայրենիքից, երկրից, հողից, ջրից թանկ ոչ մի բան չկա։ Մենք մեր ընկերների, մեր եղբայրների, մեր հայրերի շիրիմներին, որոնք որ իրենց կյանքը տվել են հայրենիքի փրկության, երկիր ու պետություն ենք պարտական, այսինքն մենք պետք է ամեն ինչ անենք, ողջերս պետք է ամեն ինչ անենք, որ կարողանանք այս կործանարար ընթացքը կասեցնել, այս դավաճաններին վռնդել, իրենց աթոռներից շպրտել եւ կարողանանք ազգային պետություն կերտենք, այլ ընտրանք չկա։ Մենք կամ մուրճ պետք լինենք, կամ պետք է զնդան լինենք։ Էդ է։ Ես մեր ժողովրդին զնդանի կարգավիճակում չեմ պատկերացնում, ծնկած վիճակում չեմ պատկերացնում, ստորացված վիճակում չեմ պատկերացնում, անողնաշար վիճակում չեմ պատկերացնում, առանց Արցախ Հայաստան չեմ պատկերացնում եւ սա պետք է գիտակցեն բոլոր մեր հայրենակիցները, որոնք որ ասում են, դե գիտեք ինչ անի, այս խեղճ հարիֆը ինչ անի, գցեցին ջեբը, այս սա դե խեղճ հարիֆին դուք եք ընտրում եւ ինքն էլ միջազգային պատասխանատվությունը դնում է այդ խեղճ հարիֆների վրա, այդ որ այդ խեղճ հարիֆները որ ասում է դե խեղճ հարիֆներն ինձ ընտրել են, որ ես այս զիջումներն անեմ, խեղճ հարիֆներն ինձ ընտրել են, որ հայրենիք հանձնեմ, այդ խեղճ հարիֆներն ինձ ընտրել են, որ Վրաստանում չկայանամ հարցերը լուծեմ եւ այսօր տեսնում եք մեր այսօր կոնյակագործները, ուրեմն գինեգործները, ալկոհոլային խմիչ արտադրողները Վրաստանի դեսպանատան մոտ բողոքի ակցիային անում, անճարունակության արդյունք է, էլի, այսինքն պետություն չկա, գոյություն չունի, որ պետության հարցերը, պետական հարցերը կարողանա առաջ բարձրացնել, պարտադրել, պահանջել վրացական կողմից, որ տարանցիկ բեռները ցես խայտարակ վիճակում չհայտնվեն։ Ինքն այդ
տեսնելով մեր քաղաքացիները, որ այդ գործառույթը անգամ չեն կարողանում կատարել այս իշխանությունները, ստիպված իրանք են գնում եւ իրենց շահերը պաշտպանում։ Ոնց որ հա դեսպանատան մոտ հավաքվել են, այսինքն պետություն չկա, գոյություն չունի։ Գալիս աստե էկոնոմիկայի նախարարը Վրաստանի։ Խնդիրը չի լուծվում, չեն բարձրացնում, չեն ասում։ Ես էլ ազգային ժողովում այդ հարցը բարձրացրել եմ, բայց ոնց եք պատկերացնում։ Կարող է սա էլ ենթադրում եմ ծրագրի մի մասը, որ գյուղատնտեսությունը շարքից հանեն, որ այլևս այդ ճյուղն էլ չգործի, այն մեր հայրենակիցները, որոնք որ գյուղ ոլորտում են զբաղվում, էդ էլ վերանա, հիմնահատակ էդ էլ ավիրեն եւ Թուրքիայից, Ադրբեջանից արդեն սկսեն լոլիկ բերել, վարունգ բերել, տարբեր գյուղատնտեսական ապրանքներ բերել, այսինքն գյուղատնտեսությունը ոչնչացնել։ Կարող եմ ենթադրել, այս ամբողջ այս քայլերի հաջորդականությունը ինձ հուշում է, որ նաեւ կարող է այդ հանգամանքը լինի, կարող է այդ գործոնը լինի։ Իսկ ով ասել, որ չի կարող նման բան լինի, երբ որ կենսական նշանակություն ունեցող մեր շահերը ոտնահարվում են։ Եվ ես շատ լուրջ մտահոգություններ ունեմ, որ այս տարվա կտրվածքով մեր տնտեսությունը շատ լուրջ վնասներ ա կրելու եւ խայտարակ այդ տնտեսական ակտիվությունը, որ կա, միջև տարվա վերջ բյուջե դեֆիցիտը ավելի ա շատանալու։ Ստիպված ուրեմն այն ծրագրերը, որ կա, դի կրճատեն կամ չգիտեմ, էլի խայտարակ վիճակ է, տեսության վիճակն էլ է շատ խայտարակ վիճակ։ Եվ կրկնում եմ, հաշվի առնելով թուրքական գործոնը, որ կա, ես մտավախություն ունեմ, որ դա արվում է հենց Թուրքիայի եւ Ադրբեջանի ուղիղ մասնակցությամբ։